Ես նայեցի այդ ներկայացման հետ պատմությունը Մկրտչի եւ վարչապետը այնտեղ դուրս եկավ խոսած, ինչ որ բան ասես, նրանք ինչ որ բան ասին, գնացին փոթորիկ մեկ բաժակ ջրում։ Հայտնվեցին ինչ որ են Սերժ Սարգսյանի իրավապաշտպանը, գրպանի էլի տենց եւ ահա մի մասը Մկոյին հերոսացնում է, մի մասը ոչնչացնում է։ Չեք կարծում, որ լավ կլինի, որ ընդդիմությունը իշխանությունից քաղաքական գործիչները հեռու մնան դերասաններից, ոչ պետք է հերոսացնել, ոչ պետք է թաղել։ Այդ մարդիկ դերասանությամբ են զբաղվում։ Եվ որ նայում ես, տակը մնում է ոչնչացնելն ու պաշտպանելը։ Ինչի մասին է այս ամեն ինչը։ Ես գիտեք, կարծում եմ, որ նրանք դա գալիս է հատկապես նրանք ովքեր որ թիրախավորել են Մկոյին, դա գալիս է նրանց մարտնչող տգիտությունից, որովհետև տգիտությունը մի բան է, բայց մարտնչող տգիտությունը շատ վտանգավոր բան է, եւ պետք չի թիրախավորել մարդուն, պետք չի թիրախավորել արվեստագետին, չնայած զարմանալի չի, որովհետև ես երբ որ հիշում եմ, թե ինչպես էին թիրախավորել այսպես կոչված որոշ նույն շրջանակներին ծառայող այսպես կոչված լրագրողներ Տիգրան Մանսուրյանի ծիծեռնակաբերդում։ Հիմա ասենք իմ համար զարմանալի չէ այն հարձակումը, որը տեղի է ունենում, նախ ես իմ աջակցությունն եմ հայտնում Մկոյին, սիրելի դերասանին։ Որ հարցում եք աջակցություն դուք իրեն։ Այն հարցում, որ ինքը ունի իրավունք որոշակի դիրքորոշումներ ունենալու, նա ունի իրավունք ուղղակի չմտածելու յուրաքանչյուր պահին, որ այս բանը անելիս կամ այն բանը անելիս կամ այս բանը խոսալիս կամ այն բանը չխոսալիս ինքը քայլում է ականապատ դաշտում, որովհետև ասում եմ, այդ մարտնչող տգիտության միջավայրում տպավորություն է, որ երբ որ դու մի բառ ես ասում, դու քայլում ես ականապատ դաշտով ու ցանկացած բառը տականի պես պայթելու է հետո։ Ու դա շատ վատ բան է, որովհետև այն մարդիկ, ովքեր որ հիմա թիրախավորել են իրեն, այդ այն մարդիկ են, ովքեր ժամանակին, երբ որ իրեն կամ իրենց շեֆերը եղել են իշխանություն, իրենք թույլ չեն տվել, որ մի հատ ծպտուն դուրս գա։ Այն ժամանակ իսկապես յուրաքանչյուր բառի համար կարող է ականապատ դաշտի պես պայթել ինչ-որ մեկը։ Հիմա ազատ երկիր է։ Յուրաքանչյուրն ունի իր իրավունքը։ Վարչապետը գնացել է ներկայացման եւ վարչապետը կարծիք հայտնել։ Եվ ես կարծում եմ, որ դա հրաշալի իրողություն է ընդհանրապես, որ վարչապետը ներկայացման է գնում, հետո այդ ներկայացման վերաբերել իր կարծիքն